Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է դեկտեմբերի 30-ի համար։ Սիրելիներս, խոսք չեմ տալիս, որ հունվարի 1-ի համար կանխատեսում կլինի, բայց 31-ի համար կլինի, միայն ամսի 1-ի համար հնարավոր է չլինի։ Կամ միգուցե մտածեմ մյուս ալիքում չտեղադրեմ տեսանյութ, այստեղ տեղադրեմ։ Դեռևս չգիտեմ, բայց ամսի 1-ը մի քիչ հարցականի տակ է, այսպես թե այնպես, միևնույն է, գործերը շատ են եւ ես չեմ կարողանա տեսանյութեր անել այդ օրվա համար։ Հաջորդ օրվա համար կկարողանամ, ամսի 2-ի համար արդեն, բայց ամսի 1-ի համար չեմ խոստանում։ Ահա, ամսի 30-ը չի ուզում տեղավորվի։ Ամսի 30-ը երեքշաբթի է եւ տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվելու։ Գնանք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին դեկտեմբերի 30-ին։ Հարգելի խոյեր, այդ օրը հեռախոսազանգ եք ուզում կատարեք, բայց չի լինում, կամ սպասում եք, չեն զանգահարում, միգուցե ձեր երկրորդ կեսն է, միգուցե ձեր սիրելին է, միգուցե իրար նեղացրել եք, սպասում եք զանգին, համենայն դեպս չկա զանգը, ինչ-որ ժամանակահատված կարծես թե չի լինի։ Նաև շփում կամ հանդիպում որևէ մասնագետի հետ, այդ օրը սեղանի շուրջ եք նստելու եւ տան հետ կապված որևէ հարցեր են, միգուցե տեղափոխություն եք անում, միգուցե տանից տուն եք տեղափոխվում, ինչ որ հարցեր են, որոնք տանն են վերաբերվում, կամ առիթ է այդ օրը ձեր տանը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին դեկտեմբերի 30-ին։
Հարգելի ցուլեր, այդ օրը ինչ-որ բաների մասին կմտածեք, հետո տխրում եք։ Այդ մտածմունքներն են ձեզ հասցնում ոնց որ տխրության։ Նաև այդ օրը հիվանդանոցում եթե ինչ-որ մեկը ունեք, ապա իրեն հաջողություն է սպասվում, նաև հաջողությամբ կարող եք գնալ հասնել հիվանդանոց, եթե նման ինչ-որ պահ կա, եւ այնտեղից կարող եք դուրս գրել մարդուն եւ վերել տուն։ Ինչ որ բան է փակ, այդ օրը նաև չի լինում, չի ստացվում, բայց եթե այդ ճանապարհի հետ է կապված, այդ հիվանդի հետ է կապված, ապա ամեն ինչ լավ կլինի։ Նաև միգուցե ինչ որ մի բան է կապված է որևիցե կնոջից, դա մար է փակ։ Այդ օրը ոմանք գումար կծախսեն, ոմանք գումար կստանան եւ նաև լավ լուր կլսեք, բարի լուր կլսեք։ Միգուցե հիվանդանոցում եք, միգուցե երեխա է ծնվում։ Այսքանը եւ ոչ միայն, հա, լավ լուրը եւ ոչ միայն հիվանդանոցն է։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք եկվորյակների։ Ինչ է սպասվում եկվորյակներին դեկտեմբերի 30-ին։ Հարգելի եկվորյակներ, այդ օրը սեղանի շուրջ եք նստելու, նաև ինչ-որ մտքեր ունեք, մտածմունքների մեջ կընկնեք, միգուցե ինչ-որ բաներ եք այնտեղ խոսում, հետո սկսում եք մտածել դրա մասին, ինչ-որ հարցում փակ է, չի ստացվում ոչ մի բան, արդեն երրորդ նշանն է, որ փակ է, չի ստացվում ոչ մի բան, ձեր ձեռքից արդեն ոնց որ բաց եք թողել այդ հնարավորությունը, այն ինչ որ պետք է լիներ այդ օրը։ Նաև այդ օրը հանդիպում կամ շփում կունենաք որևիցե տղամարդու հետ, հնարավոր է պետական աշխատող է, հնարավոր է տան անդամ է, ինչ-որ մասնագետ է եւ այլն, եւ գորգռում եք։ Կամ իր վրա եք գորգռում, կամ իր հետ է կապված, կամ հետո եք գորգռում, հա, որ մարդը մի քիչ բարկացած ինքն իրեն խոսում է, այդպես նաև կարող է լինել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին դեկտեմբերի 30-ին։ Հարգելի խեցգետիններ, այդ օրը հանդիպում կամ շփում կունենաք որևիցե տղայի հետ,
Գուցե ձեր ամուսինն է, ձեր տղան է, նոր ծանոթություն է։ Կարծես թե այդ օրը չի կարելի նոր ծանոթություն, կախված է ժամից, ոնց որ թե լուսնային է նայեք, ոնց որ չէր կարելի։ Նաև ձեր ընտանիքի անդամների հետ կամ ձեր երկրորդ կեսի հետ կարող եք վիճել իրար չհասկանալ, մեկը մյուսին վիրավորի կամ ուղղակի նեղվեք մեկը մյուսից։ Երկերեսանի մարդիկ կան այդ օրը, կարող է իրենց եք սպասում, հա, որովհետև այդ ժամանակահատվածում ինչ որ մեկին կարող եք սպասել, ինչ որ բանի կարող եք սպասել։ Եվ այդ օրը առաջ խաղացում ունեք ձեր գործերում, ձեր բիզնեսում, նաև միգուցե ամանորի հետ է կապված, ինչ որ բաներ եք անում, առաջ եք տալիս։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք առյուծների։ Ինչ է սպասվում առյուծներին դեկտեմբերի 30-ին։ Հարկելի առույցներ այդ օրը առավոտյան բավականին բարձր տրամադրություն կունենաք, էներգիայով լի կլինեք, նաև կարող եք հուզվել, կարող եք արտասվել օրվա ընթացքում, միգուցե այդ ուրախության հետ է կապված, ժամ եք պայմանավորվում կամ ժամը ձեզ համար շատ կարևոր է, միգուցե ինչ որ բժշկական հիմնարկություն եք ուզում գնալ, միգուցե բժշկի մոտ եք ուզում գնալ կամ ուզում եք հանգստանալ, չեն թողնում, հա, ոնց որ դեռ պետք է աշխատեք այդ օրը։ Եվ նաև հանդիպում կունենաք ոչ տղամարդու հետ կամ շփում եւ բավականին էմոցիոնալ կլինեք։ Միգուցե դա է ոնց որ դիմում եք ձեր տնօրենին, կամ խոսում եք էմոցիոնալ, որ այդ օրը ուզում եք հանգստանալ եւ այլն, միգուցե ինչ որ եթե ովքեր որ աշխատում են, նաև ինչ որ կին է, ով որ փակ է, հա, ինքն է ստեղծել այդ իրավիճակը, որ ինչ որ մի բան ձեզ մոտ չի ստացվում։ Նաև կարող է ձեր ամուսինն է, երեկոյան պատմում եք, որ դեռ պետք է աշխատեք, միգուցե ուզում եք գնալ բժշկի կամ ուզում եք գնալ դեղատուն, չկարողացաք, փակ էր, ինչ որ մի բանը ժամի հետ է կապված, հա, պետք է կամ շուտ գնալ կամ այդ օրը չգնալ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կույսերի։ Ինչ է սպասվում կույսերին դեկտեմբերի 30-ին։
Հարգելի կույսեր, ամեն անգամ ձեզ եմ հասնում, հետո հիշում եմ, որ մոմս չեմ վառել։ Իսկ առանց մոմի ես չեմ սիրում աշխատել։ Էներգիա է, հա, որը պետք է ինքը կլանի իր մեջ։ Ուրեմն, այստեղ առաջ խաղացում ունեք, ձեր գործերը մի փոքր առաջ կմղեք, միգուցե ինչ-որ փաստաթղթի եք սպասում, միգուցե ինչ-որ բանի եք սպասում, հա, որից հետո ձեր գործերը ոնց որ առաջ կմղեք, առաջ կտանեք։ Նաև տատանվում եք, որովհետեւ հարցում ծանոթ թեթև կանեք, ինչ-որ հարցեր, որովհետեւ պահեր են, ինչ-որ մտքեր են, միգուցե կասկածում եք, միգուցե ինչ-որ մտածմունքներ ունեք։ Այդ օրը հեռախոսազանգ ունեք, գումար կծախսեք, կամ գումար կստանաք, կամ գումարի ելք եք փնտրում, որ գումար գա, որտեվ ինչ-որ ելք եք փնտրելու այդ օրը։ Միգուցե գումարի հետ է կապված, միգուցե նաև մեկ այլ բանի։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կշարքների։ Ինչ է սպասվում կշարքներին դեկտեմբերի 30-ին։ Հարգելի կշարքներ, այդ օրը ինչ-որ ձեր ընտանիքի անդամների հետ կարող եք վիճել կամ ձեր երկրորդ կեսի հետ, ինչ-որ մասնագետի հետ է կապված, նաև դա կարող է տեղի ունենալ առավոտյան շուտ, ինչ-որ մի բան կամ մասնագետն է գալիս ձեր տուն, որ ձեր ընտանիքի անդամներից դուր չի գալիս կամ ինչ-որ պահեր են, ձեր մազերն է կտրում, շատ է կտրում, խոսում են կամ ձեր երկրորդ կեսին դուր չի գալիս։ Օրվա ընթացքում ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, նաև ոնց որ հանգստի կարիք կունենաք կամ կցանկանաք հանգստանալու, գուցե դեղորայք եք խմում կամ վիտամին։ Նաև ճանապարհ եք գնալու օրվա ընթացքում կամ ինչ-որ մարդիկ կգան ձեզ մոտ, երկար սպասված ոչ է տեղեկատվություն կստանաք, նամակ, գուցե փաստաթուղթ է նաև, տան հետ կապված իրադարձություններ կան, բայց խոչընդոտներ էլ կան։ Միգուցե մինչև վերջ չեք կարողանում հասցնել ինչ-որ գործեր անել, կմնա արդեն 31-ին։ Այստեղ կամ առիթ է, առիթին եւս կարող են ինչ-որ պահեր այնպես չլինել, օրինակ ինչ-որ մի բանը չբավականացնի կամ հա, ինչ-որ բան է, որ կամ եթե գնում եք օրինակ ինչ-որ մեկի տուն առիթի, այդ օրը հետ գալը մի փոքր կարող է լինել խոչընդոտներ, որտեղ երեկոյան է խոչընդոտները, գիշերն է խոչընդոտները, ինչ-որ մի բան չի ստացվում անել։ Այսքանը ձեզ համար, կամ ինչ-որ բան եք ուզում պատրաստեք, մեկ է տեսնում եք, վայ, ինչ-որ կարևոր մի բան չկա, մոռացել եք գնել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կարիճների։ Ինչ է սպասվում կարիճներին դեկտեմբերի 30-ին։
Հարգելի կարիճներ, այդ օր առավոտյան կարող եք ինչ-որ մեկի հետ վիճել։ Նաև այստեղ կարիերանն հետո կարող է նվազել, եթե աշխատանքի տեղն եք վիճում, այստեղ հնարավոր է նաև ինչ-որ ձեր անվան հետ խաղաք կամ ինչ-որ պահեր են նաև մտածում եք հետո կարիերայի մասին, գուցե շարունակեք այդտեղ աշխատել, միգուցե շարունակեք դա անել, ինչ-որ պահեր են, որ այստեղ կարող եք մտքերի մեջ լինել։ Նաև գորգռում եք, հետո տրամադրությունը բարձրանում է։ Ոնց որ հանում եք դա ձեր մեջից, հետո սկսում է ձեր տրամադրությունը բարձրանալ։ Օրվա ընթացքում հաջողություն ունեք, դռներ են բացվում ձեր առջև, հաջողություն գործերում, ամեն ինչում, ինչ որ կարող եք անել։ Իսկ հետո ոչ ինչ-որ մի բան է պայթում, փուչիկի նման ինչ-որ գաղտնիք է բացահայտվում։ Նաև դա ինչ-որ բան է, որը փուչիկ է, որ իրենց ոչինչ չի ներկայացնում։ Կարող է օրինակ այստեղ տղամարդ կա, միգուցե նա է ձեզ խոստանում, միգուցե նա է ձեզ առաջարկում, ինչ-որ պահեր են, որ պետք չի այդպես հավատալ, որովհետև փուչիկ է։ Հա, ինքը անկայուն ինչ-որ բան է, որը ճիշտ չէ։ Եվ դե կարող է ուղղակի հետո հանդիպում եք ոչ տղամարդու կամ խոսում եք ոչ տղամարդու հետ, քննարկում եք այդ առաջարկը, քննարկում եք այդ գաղտնիքը, որը բացահայտվել է։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին դեկտեմբերի 30-ին։ Հարգելի աղեղնավորներ, այդ օր տան հետ կապված ոչ իրադարձություններ կան, հնարավոր է առիթ է նաև, դուք եք գնում կամ ինչ-որ մարդիկ են գալիս ձեր տուն, ինչ-որ կարող է տեղափոխվում եք օրինակ այդ օրը, որպեսզի ամեն օրը նշեք մեկ այլ տանը։ Եվ այդ օրը սեղանի շուրջ եք նստելու, նաև պետական հիմնարկության հետ կապված հարցեր կան, հնարավոր է բժշկական կենտրոն է, հնարավոր է ուսման կենտրոնները ուզում են փակ է, այն նաև ոչ է յուրաքանչյուր պետական հիմնարկություն։ Եվ ինչ-որ գործեր կզարգանա ձեզ մոտ, առաջ կգնա, ձեր գործերը, ձեր աշխատանքը, այդպես միգուցե պետական հիմնարկությունում է դա առաջ գնում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին դեկտեմբերի 30-ին։
Հարգելի այճեղջյուրներ, առավոտյան չգիտեմ ինչի տխուր եք արթնանում եւ ելք եք փնտրում ոչ հարցին լուծում տալու համար։ Նաեւ հաջողություն ունեք կարիերայում, ինչքան էլ որ այս պահին կողը չեք աշխատում, միգուցե հանգիստ եք, կարող է դա է հաջողությունը, որ հաջողությամբ ավարտեցիք օրինակ տարին եւ հիմա հանգստանում եք, միգուցե դա է ուզում ասել։ Բայց ոնց որ կամ եթե աշխատանք չունեք, եթե եւս դա էլ է նշվում, որ ավելի ոնց որ կամ մի վերջին հաջողություն կունենաք այս տարվա համար, կամ իրոք հաջողությամբ եք ավարտել ձեր այս տարվա գործունեությունը։ Նաեւ այստեղ ոմանք գործարք կկնքեն շատ հաջողությամբ եւս առաջ խաղացում կունենաք, զարգացում, նաեւ դա կարող է լինել ընտանիքի անդամներից ոչ մեկը, ում մոտ կարող է լինել այդ զարգացումը, այդ առաջ խաղացումը։ Նաեւ ձեր հարաբերությունները կարող են առաջ գնալ, զարգանալ։ Սա նաեւ ամուսնության առաջարկ է, եւս ձեր հարաբերությունները առաջ տանելու այդ նպատակով, կամ դուք եք ամուսնության առաջարկ անում ոչ մեկին։ Օրվա ընթացքում կցանկանաք պարկել հանգստանալ, կարող է պարկում եք հանգստանում եք, ավելի եք ուժովանում, ավելի եք էներգիայով լցվում եւ այստեղ գործերը մի փոքր սկսում եք էլի առաջ տանել։ Ոմանց համար դա ինտիմ հարաբերություններ է։ Օրվա վերջ կարող եք վիճել, որտեղ սպասում եք ինչ-որ մեկին, երևի ուշանում է, դե համար կարող եք վիճել եւ որովհետեւ հնարավորություն եք ձեր ձեռքից բաց թողնում այդ օրը։ Վիճելու արդյունքն է միգուցե չգիտեմ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ջրհոսների։ Ինչ է սպասվում ջրհոսներին դեկտեմբերի 30-ին։ Հարգելի ջրհոսներ, այդ օր ինչ-որ միտեղ կարող է կանգնած լինեք, երկար մնաք առավոտյան, գուցե ուշանում են, ինչ-որ բան է կատարվում եւ սկսում եք վիճել, կամ ինչ-որ բան է կանգնած, ինչ-որ բան է դանդաղում, դեռ առավոտյան էլ չկա, համար վիճում եք։ Օրվա ընթացքում ելք եք փնտրելու ոչ մասնագետի կամ հանդիպելու կամ մասնագետի հետ, այդպես կամ գուցե այլևս ժամանակ չունի, դուք էլ մոռացել եք, որ պետք է մազերը սարքեք եւ ելք եք փնտրում ինչ-որ ժամ վերցնելու համար։ Կամ իրար հետ եք ինչ-որ բան քննարկում։ Այդ որ նաեւ ոչ հնարավորություն ձեր ձեռքից բաց կթողնեք, կարիերայում առաջ խաղացում ունեք, միգուցե պաշտոն է, միգուցե ինչ-որ առաջընթաց է։ Եվ այստեղ ինչ-որ բան փակ է, երկար սպասված նամակի եք սպասում, որը պետք է գա եւ կամ ուշ է գալիս, կամ դեռ չկա, ոնց որ սպասում եք այդ լուրին, սպասում եք այդ փաստաթղթին, ինչ-որ մի բանի, որ լինի, դեռ քանի որ դա չկա, փակ է։ Երբ որ կլինի, երբ որ կստանաք, գուցե ուշ եք ստանում, ուշ ժամի եք ստանում այդ տեղեկատվությունը, որը արդեն էլ պետք չէ, որ, եւ այլն։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկների։
Ինչ է սպասվում ձկներին դեկտեմբերի 30-ին։ Հարգելի ձկներ, այդ օրը ունեք հիվանդանոցում վայցը մեկը, կամ դուք եք հիվանդ, կամ առավոտյան եք արտանում, գուցե հիվանդ եք, կամ գնում եք դեղատուն, կամ վայցը բժշկական հիմնարկություն։ Նաև այդ օրը հանդիպում կամ շփում ունեք որևէ տղամարդու հետ, որը կարող է լինել ձեր ամուսինը, կարող է լինել որևէ պետական աշխատող, կամ նաև որևէ մասնագետ։ Եվ կարիերան այստեղ նվազում է, կարիերան առաջ չի գնում, կամ ուղղակի դուք այս ընթացքում չեք աշխատում, դրա համար այդպես է ցույց տալիս։ Ոմանք կարող են պայմանագիր կնքել ինչ-որ մեկի հետ, ոմանք ամուսնության առաջարկ ստանալ, սիրո խոստովանություն, նաև ընտանիքն է ցույց տալիս, կարող է ընտանիքի անդամներից մեկը որոշել է չաշխատել կամ դուրս է եկել աշխատանքից, կամ ուղղակի այս օրերին արդեն վերջ հանգիստ է եւ չի աշխատելու։ Եվ բավականին էմոցիոնալ կլինեք այդ օրը։ Գուցե ասածներիս վրա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։